în care ar trec. Havăr, te pirapes, șat zanăr, bai cari mece mă desă fazană, șat zanăr pe rest, bai ni luseri vera tanum, e amen marci vă ca avea spes, hait ne ca este în urma în cari gânaru, e i tabelțiun ca căcan ușerii, amen în arba încă bolor ușerii mă capă, orice forțe în destainerii, իրականացնել մարդկանց ոտքի անել, բայց սրբազանին ի վերջո հաջողվել է դա, ավելին մի սեղանի շուրջ է ինքը մեկտեղ էլ տարբեր հայացքներ ունեցող քաղաքական ուժերի։ Ես խնդրեմ սրբազանի կերպարը դուք նկարագրեք ու ներկայացնեք հանրությանը, նույն սրբազանը, որի դեմ ամենակեղտոտ աշխարհն է այսօր իրականացնում։ Տեսեք, նույնիս խոսում էի ԿՊԱ-ականների կերպարի մասին, որտեղ ամեն ինչ անձնական է։ Իրենց անձնի անձից եսից այն կողմ ուղղակի ոչինչ չկա, հա, դատարկություն է, ունայնություն է։ Ինչ վերաբերում է սրբազանին, սրբազանի կերպարին, սա ես կբնութագրեի անանձնական, այսինքն մարդը իր տարիների ձեռքբերումները, չգիտեմ, ամեն ինչ ծալել է, դրել է մի կողմ, և իր անձը, նաև իր անձը վտանգելով պայքարում է, և ոտքի է հանում ամենազնիվ ուժերին, ամենահայրենանվեր ուժերին, ներողություն, և դա իրեն հաջողվում է, իր կերպարը շատ յուրահատուկ է, հենց իր անանձնական լինելու բերումով, իր բարեկիշտ կերպարը առհասարակ, իր ազդեցիկ կերպարը առհասարակ, հար խարիզմատիկ է շատ, մարդիկ հասկանում են, որ ահա այս մարդը, որ այս կան բարձր կրթություն ստացած, իր ասպարեզում, ուրեմն, իր գործը սիրող, իր գործին նվիրյալ, մարդը ամեն ինչ թողել է և իր վրա է վերցրել ծանրագույն մի բեռ, հայրենիքի փրկության, գործը կազմակերպելու մի բեռը, սա իհարկե դուր չի գալիս սատանային, այսպես ասենք, իսկ սատանան ունի շատ ճուտիկներ, օրինակ ասենք ֆեյքերի տեսքով, հա, կամ այն մարդկանց տեսքով, ովքեր իշխանության մեջ են, փոխկապակցված են իշխանության հետ, կամ նրանք, ովքեր այդպես էլ չեն կարողանում ըմբռնել ու հասկանալ, թե ինչ փորձանք է բերել ու բերելու այս իշխանությունը հենց իրենց ընտանիքներին, իրենց զավակներին, և ահա նրանք օգտագործվում են։ Տեսեք, երբ ասում էին, որ Փաշինյանն ինքներ չէ ասում, որ 5000-ով են մարդիկ գալիս, սա ուղղակի սեփական, ուրեմն, գործունեության, սեփական մտքերի, սեփական, ուրեմն, պատկերացումների պրոյեկցիան է, որովհետև սրանք չեն պատկերացնում, որ առանց շահի, որ առանց շահ ունենալու, հա, ինչ-որ նյութական շոշափելի մի բան ունենալու, կարելի է վեր կենալ, գալ հրապարակ և պայքարել, իրենք դա չեն պատկերացնում։ Եվ ահա սրբազանին, ով առաջնորդում է, և ինքը շատ ազդեցիկ մարդ է, հա, երբ ասում ենք խարիզմատիկ, դա նշանակում է, որ ինքը յուրահատուկ ազդեցություն ունի մարդկանց վրա, երբ ուրեմն վարկաբեկում են ամենանվաստ, ամենազզվելի ձևերով, դա իրենք իրենց են նորից բնութագրում, դա ոնցվոր այսպիսի բան կա չէ, կարծեմ չարենցի բանաստեղծության մեջ է, որ ասում է չնչին ինչպես Արարատին նետված մի քար, դա չնչին մի քար է, որ նետվում է դեպի Արարատ ու ինքը չնչին է, ինքը չկա, ինքը ոչ մի բան անել չի կարող, դա այդ իրենց այդ ուրեմն վարկաբեկումները և այլն այդ ճղճի մոտեցումները, սրբազանի կերպարը դույսն ինչ չեն վարկաբեկում, այդ լուսավոր կերպարը, և մարդիկ հավատում են, վստահում են, և ճիշտ են անում, որ հավատում ու վստահում են, իր կերպարը նաև շատ համեստ է, տեսեք ինքը անընդհատ ասում է, մի ասեք սրբազան, սրբազան, հանկարծ գուրքեր չսարքեք, հա, հենց սա էլ խոսում են մասին, որ ինքը շատ համեստ է, ինքը համեստորեն վերցրել է երկրի փրկության այս նավը տանելու դեպի ապաստնելու բեռն է վերցրել իր վրա, և մենք բոլորս պարտավոր ենք լինել սրբազանի կողքին, և փորձել սրբազանին այսպես կողքին կանգնելով, իր հետևից գնալով, փրկել բոլորին, նույնիսկ նրանց, ովքեր այսօր
հայոյանքներով ու զազրախոսությամբ են խոսում սրբազանի եւ պայքարի ելած մարդկանց մասին։ Այո, արագ է ուզում։ Սրբազան շարժումը, սրբազանի առաջնորդությամբ ես սրբազանի բնակ գնալը եւ հասնելու է սրբազան հաղթանակի, անդադար սրբազան վարդակի։ Այո, այդպես է ստացվել, որ այս դեպքում տաղավարդիա չի դիտարկվել։ Ուր է գնում շարժումը։ Այն բնդումները կպական, եթե մարում է հեսա այսօր այդպես եկավ, ոնց կբնորոշեք ձեր բնակատարությունը։ Գիտեք ինչ կա որոշակի այսպես հիաստապություն բառը ես չէի օգտագործի, կա երկյուղ, կա տագնապ, որ հանկարծ այս անգամ էլ չկարողանանք, եւ այդ երկյուղը, տագնապը միանգամայն հասկանալի է մարդկանց այդ ապրումը, որովհետեւ իսկապես մեր դեմ կանխնած է մի թշնամի, որը ամեն ինչի ընդունակ է։ Տեսեք, երբ դու ուզում ես ինչ-որ պայքարի մեջ մտնել, դու ինչ ես անում, ուզում ես քո, այսենք, այս քայլին պատկերացնել, թե դիմացինը ինչ քայլով կպատասխանի, եւ այն, թե ինչ քայլով կպատասխանի, դու քո պատկերացումների շրջանակներում ես, հա, ձևակերպում, այ որ եթե ասենք մենք մեծ հանրահավաքան ենք, իշխանությունները, ասենք կամ Փաշինյանը, ահա այսպիսի ռեակցիա կտա, այս կանի, այն կանի։ Հիմա մենք շատ լավ հասկանում ենք, ում հետ մենք գործ ունենք, բայց այն չափը, այն մասշտաբը, ինչին իրենք պատրաստ են, նույնիսկ դժվար է ակնկալել։ Օրինակ, ասենք, մեզանից շատ-շատերը հասկանալով ում հետ գործ ունենք, ում դեմ ենք պայքարում, երևի մենք չենք պատկերացնում, որ այս մարդիկ կարող են հրաման տալ, նռնակներ նետել այգու մեջ գտնվող մարդկանց վրա, կամ թեկուս հանրահավաքի մասնակիցների վրա։ Մենք չենք պատկերացնում, որ ասենք սրան էլ են ընդունակ։ Դրա համար մարդիկ մի տեսակ ոնց որ այդ պահին սառեցին, բայց մենք շատ լավ տեսանք, որ անմիջապես դրանից հետո մարդկանց քանակը ինչքան շատացավ այդ նռնակներն ետելուց հետո։ Այնպես որ պայքարի այդ ոգին, այդ ջիղը բացարձակապես չի մարել, բացարձակապես չի մեռել։ Առաջին շարքում կանգնածները նույնպես համակված են, տոգորված են դեպի հաղթանակը մինչև գնալու այդ ներքին մղումով, և կարող է պատահի զուտ, այդպես ես ասացի, հա, երբ պայքարը դժվար է, դու կարող ես, հա, ասենք, մի պահ դադար տալ, մի հատ նորից վերադասավորել քո ուժերը, վերադասավորել մոտեցումները, հա, ինչ-որ տակտիկական հնարքները, եւ այլն, սա բացարձակապես չի նշանակում մարում։ Ես տեսնում եմ, ես մասնակցել եմ նաեւ նախորդ պայքարներին, հա, ես տեսել եմ ժողովրդին, ժողովրդի տրամադրությունները եւ այլն, նրանք նույնպես շատ ազնիվ պայքարներ են եղել, բայց այս դեպքում ես լրիվ մի նոր որակ եմ տեսնում, որակական փոփոխություն է եղել, ինպիսի մի փոփոխություն, որը արդեն ետ չես տանի, սրան շրջադարձ չկա, եթե նույնիսկ, ասենք, այս պահին մենք չհասանք այն հաջողությանը, որը այդքան ցանկալի էր, միևնույն է, որակը մնում է, եւ թեկուզ, ասենք, փոքրիկ ընդմիջումներով նորից մարդիկ դուրս են գալու փողոց, եւ քանի որ թշնամին էլ շարունակում է իր գործունեությունը, տեսեք, արդեն Սյունիքում է Փաշինյանը, երբ ինքը այնտեղ տեսնում է, ասում է, վայ, ես ինչքան երեխաներ կան, ես սարսափում եմ, որովհետեւ ես հիշում եմ այն երեխաներին, ում ինքը 18 թվականին հանեց փողոց դպրոցներից, հա, այսպես ուղղակի հանեց, լցրեց փողոց, հետո դրանով գլուխ էր գովում, հա, մաքի ամբյունից, որ երեխաներին հանել, լցրել է փողոց, այդ երեխաները իրենց արյունը հեղվեց, հա, այդ երեխաներն էին, որ բայրակթարների տակ ճզմվեցին։ Հիմա երբ նա նայում է երեխաներին, ասում է, վայ, ու շոյում է, ախր, գիտեք, ես զարմանում եմ, մի թույլ տվեք, որ սրանք դիպչեն ձեր երեխաներին, դուք ո՞նց եք թույլ տալիս, այդ երեխաները այդ խարանը կրեն իրենց վրա, սա սատանայական խարան է, մեղք են երեխաները, ես չգիտեմ ինչ կլինեն այդ ինչ կկատարվի հետո այդ երեխաների հետ, մանավանդ որ թշնամին եւ Նիկոլը եւ Ալիևը բաց տեքստով իրենք ասում են, ինչ են ուզում, այնտեղ ինքը գնաց եւ ասեց, որ հա, այդ նույն սահմանազատում եւ այլն, ինչ որ արվեստավուշում լինելու է նաեւ իրենց մոտ, իհարկե ինքը ասում է առանց ամոթի, ասում է, որ դա իրենց ապահովության համար է,
բայց գիտեք շատ խելք պետք չի հասկանալու համար, որ Սյունիկը նա տանում է հիմա նույն ճանապարով, հա, շուտով Տիգրանաշենի անունն ենք մենք լսելու, ինչ որ արվեց Արցախի հետ, ինչ որ արվեց Տավուշի հետ, եւ ահա սա է մեր իրականությունը, այսինքն ես ուզում եմ ասել, որ պայքարը մի կողմից շարունակվում է, մի կողմից շարունակվում է նաեւ հայրենիքի այդ խժռելու պրոցեսը, եւ հեշտ չի պայքարել, մանավանդ իրենք իրենց թիկունքը շատ պինդ են զգում, սա մաքուր շարժում է, հա, մաքուր հայկական, հանուն հայկականության, հանուն արժանապատվության, հանուն մեր հայրենիքի, հա, պահպանության մաքուր շարժում է, այստեղ գիտեք այսպիսի դեպքերում ֆինանսական միջոցները շատ կարևոր են, մենք տեսնում ենք, որ այնտեղ ինչ թիկունքներ ունեն, հա, սրանք, եւ դրա համար են իրենք նաեւ ամբարտավան, որովհետեւ իրենց պինդ են զգում, բայց իրենք թող այդքան ուրեմն համոզված չլինեն, որովհետեւ եկեք չմտածենք, որ միայն հեքիաթներում է, որ բարին հաղթում է չարին, ոչ, մենք ուրեմն պիտի շարունակենք մեր պայքարը, եւ ես համոզված եմ, որ եթե մեր ժողովրդի ավելի մեծ այսպես նոր հատվածներ, զանգվածներ հասկանան իրենց գլխի գալիքը եւ միանան ուրեմն պայքարողներին, այսպես ասած մենք ուրեմն այլ տարբերակ չունենք, մենք հաղթելու ենք, ես համոզված եմ դրանում, ուղղակի պիտի անտարբերները իրենց անկյուններից դուրս գան, իրենք ըստ էության, ինչքան էլ բողոքում են, փնփնթում են, հասկանում են, իրենք նպաստում են Նիկոլին, և Նիկոլի իշխանությանը նկում է մեր ոխերի թշնամուն։